Ողջույն, Սիվիլնետը Ստեփանակերտում է, զրուցելու ենք Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հետ։ Շնորհակալություն, պարոն նախարար, մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Պատերազմը շատ բան է փոխել Արցախում, տարածաշրջանում։ Առաջնահերթությունները Արցախի արտաքին քաղաքականության դիվանագիտության հիմա որոնք են և ինչպես են փոխվել։ Իսկապես երևացի շատ բան է փոխել։ Որոշ այսպես ուղություններում արմատական փոփոխություններ են տեղի ունեցել։ Եթե խոսում ենք արտաքին քաղաքականության մասին, ուրեմն նախ եւ առաջ այն, որ Արցախը կա, արդեն իսկ մեծ ձեռք բերում է։ Եթե Արցախը կա նույնիսկ այս վիճակում, մեկը դա մեզ դարձնում է բավականին կարևոր կետ։ Ես այսպիսի մի համեմատություն եմ արել պատերազմից հետո։ Մենք Արցախը հիմա նման է վերակենդանացման բաժանմունքում գտնվող մի մարտիկի, ով կորցրել է իր ոտքը, ձեռքը, աչքը, բայց ողջը, կենդանի է դեռևս։ Եթե ողջ ենք, ուրեմն շանս կա ապաքինվելու։ Հետևաբար ամենակարևորը հիմա պահպանենք մեր սուբյեկտայնությունը, մեր լինելիությունը։ Նույնիսկ այս վիճակում, այս մասնատված, փոքրացած, 1.5 մելիքության տարածք ունեցող երկիր լինելով, մենք այնուամենայնիվ շարունակում ենք կարևոր աշխարհակաղակական, այսպես ասած, դերակատարություն ունենալ տարածաշրջանում։ Եվ այդ սուբյեկտայնությունը մենք պետք է պահպանենք։ Սա ամենակարևորն է։ Ամենակարևորը, եւ ոչ միայն արտաքին քաղաքականության, այլ նաև պետականաշինության գործընթացում է կարևորագույն եւ առաջնային, այսպես, առաջադրանքներից մեկը։ Մնացած առաջադրանքները ոմանք մնացել են ավանդական նաև առաջադրանքներ, որոնք մնացել են եւ կլինեն մեր արտաքին քաղաքական օրակարգում։ Դա Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումն է համապարփակ խաղաղ ձևով։ Դա Արցախի ճանաչման գործընթացն է, դա երկկողմ հարաբերությունների զարգացումն է։ Այսինքն այս ամենը մնացել է։ Իհարկե նաև շատ կարևոր է այսուհետ ևս Հայաստան-Արցախ սփյուռք այդ երամիասնությունը պահպանենք։ Սա նաև Արցախի սուբյեկտայնության եւ աշխարհակաղակական սուբյեկտայնության պահպանման կարևոր հիմքերից մեկն է։ Մայք, այս ամբողջ տարիների ընթացքում, մասնավորապես 97 թվականից ի վեր, Արցախյան բանակցություններում կարգավիճակի եւ անվտանգության հարցերը զուգահեռ են դրվել, եւ կարգավիճակը եւ անվտանգությունը հավասարապես են նայվել հայկական դիվանագիտության կողմից։ Հիմա ունենք մի իրավիճակ, երբ անվտանգությունը ավելի առաջնային է դարձել թերևս, քանի որ եթե միջև այս պատերազմը մենք ունեինք որոշակի անվտանգային համակարգ, հիմա այդ անվտանգային համակարգը այլևս չկա, կամ փոխվել է, կամ փոխվում է, հասկանալի չէ, թե ինչ ուղղությամբ է գնում, կամ միգուցե հասկանալի է, մենք չենք իմանում։ Ձեր կարծիքով հիմա արդյոք ճիշտ է մեր դիվանագիտության կողմից հայկական, ես նկատի ունեմ ընդհանրապես, եւ Արցախի եւ Հայաստանի շեշտադրում անել կարգավիճակի վրա, թե այնուամենայնիվ շեշտադրում պետք է անել առայժմ անվտանգության խնդիրները լուծելու վրա։ Լսեք, կարգավիճակի խնդիրը առհասարակ, մենք այսպես բավականին լավատես եւ երբեմն միամիտ այսպես կեցված կունեցող ժողովուրդ ենք։ Ի սկզբանե հենց շարժման առաջիորից, չէ՞, 1988 թվականից, մեր ժողովուրդը մտածում էր, թե եթե մենք ունենք պատմական, այսպես ասած, հիմքեր, եթե մենք իրավական տեսակետից անթերի ենք հասել անկախության, պետության ձևավորման եւ այլը, եւ ունենք, այսպես, բարոյական հիմքեր ճանաչված լինել, ուրեմն մեզ կճանաչեն։ Բայց դա այդպես չէ, որտեղ ճանաչման գործընթացը աշխարհակաղակական գործընթաց է։ Սա այստեղ իհարկե իրավական, բարոյական բաղադրամասերը կան, բայց դժբախտաբար հատկապես կարևորագույն, այսպես ասած, տարածաշրջաններում, որտեղ ակտիվորեն ընթանում է տարբեր երկրների
գերտերությունների մրցակցությունն ու շահերի բախումը երկրորդական են դառնում։ Առաջնայինը դառնում է աշխարհակահաղաղակականությունը, հետևաբար պետք է իրատես լինենք։ Իհարկե մենք երբևիցե չենք հրաժարվելու կարգավիճակի, մեր կարգավիճակի այսպես այդ հարցից ճանաչումից։ Ամենակարևոր այն է, որ մենք երբևիցե չենք լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը կամ չի լինելու առհասարակ, որտեղ Ադրբեջանի կազմ մտնելը դա նշանակում է Արցախի կործանում։ Կամ երբևիցե չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այս է կարգավիճակի հիմնական այսպես էությունը։ Իհարկե անվտանգությունը նույնպես շատ կարևոր է։ Այս պահի դրությամբ մեր անվտանգության ապահովման գործում վճռորոշ դերակատարություն ունի նաև ռուսական խաղապահարակելությունը, դա այդպես է, օբյեկտիվ իրականություն է դա։ Հետևաբար այս իրավիճակում, ստեղծված իրավիճակում, մեզ համար որպիսի մենք կարողանանք և մեր անվտանգությունը ապահովենք, և կարողանանք, այսպես մեր կարգավիճակը, թեկուս չճանաչված վիճակում, բայց այնուամենայնիվ մնանք այնպիսին, ինչպիսին, որ կանք, այսինքն ինքնակառավարվող դեֆակտո անկախ երկիր, մենք պետք է մեր սուբյեկտայնությունը պահպանենք, կրկնում եմ, սանից շատ բան է կախված։ Այդ սուբյեկտայնության պահպանումը թե մեր աշխարհագրական դիրքն է, թե տարբեր հոսանքների դեմ փոքր Արցախը կարող է, և իսկապես դա այդպես է, հզոր պատնեշ է նույն այդ պանթյուրքիզմի հոսանքի։ Բացի դրանից, շատ կարևոր է Արցախի տեղն ու դերի վերականգնումը Հայաստանում և Սփյուռքում։ Արցախի խոսքը ամենտեղ պիտի վճռորոշ լինի։ Այս նա մենք պետք է հասնենք։ Իսկ դա ոչ թե ուժով է, ոչ թե բռնությամբ է, դա պետք է լինի այսպես բարոյական տեսակետից։ Դա պետք է լինի այնպիսին, որ Արցախի խոսքը լինի հարգված բոլորի կողմից, ընդունելի։ Դրա համար Արցախը ինքը պետք է լինի այդպիսինը։ Սա շատ կարևոր է, սա երկարատև գործընթաց է իհարկե, ծանր աշխատանք է, բայց դա միանգամայն հնարավոր է։ Պարոն նախարար, մենք շատ հաճախ տեսնում ենք պաշտոնական հայտարություններ Արցախի, Հայաստանի, մյուս երկրների արտգործնախարարությունների, այլ պաշտոնյաների կողմից, բայց մեզ շատ հետաքրքիր է, թե դուք որպես չճանաչված երկրի արտգործնախարար ինչպիսի առօրյա ունեք, օրինակ ինչպես եք շփվում ռուսների հետ, ռուս խաղապահների ղեկավարության, կամ եթե կա այլ շփումներ պաշտոնական կուլիսային, ենթադրենք Ռուսաստանի արտգործնախարարության, դե Հայաստանի բնականաբար գիտենք, որ ունենք մյուս երկրների արտգործնախարարությունների հետ, արդյոք կան նման շփումներ։ Ինչ վերաբերում է խաղապահներին, այո, ամենօրյա շփումի մեջ ենք ղեկավարության հետ, և սա մեր աշխատանքի մի մասն է այս պահի դրությամբ, նոր ուղղություն է, մինչ այդ չի եղել դա, կարելի ասել հենց հունվարի սկզբից իմ նշանակվելուց մի քանի օր հետո արդեն այդ ուղությունը բացվեց։ Նու դա օբյեկտիվ բնույթ է կրում, որովհետև ի վերջո նոր ինչ-որ մի ժամանակահատված ենք թևակոխել և համընկեց ուղղակի այդ ամենը։ Քննարկում ենք տարբեր հարցեր, իհարկե, և իսկ մեր ավանդական կապերը մենք պահպանել ենք տարբեր երկրների, մեր սփյուռքահայ կառույցների, այսպես անհատ ներկայացուցիչների հետ, բնական է Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների, այսինքն այստեղ հիմնականում ավանդական այսպես ուղղությունները պահպանվել են։ Իհարկե շատ կարևոր է, որպեսզի մենք ճիշտ պատկերացնենք իրավիճակը և իրոք դիվանագիտորեն մոտենանք մեր աշխատանքին։ Եվ սա ոչ միայն արտաքին գործերի նախարարությանն է վերաբերում, այլ բոլոր կառույցների, նույնիսկ անհատներին։ Դիվանագետ պիտի լինենք բոլորս։ Եվ մեր աշխատանքում արդեն մեծ մասը, ուրեմն մենք փորձում ենք հնարինս այսպես նվազագույնի հասցնել հրապարակայնությունը։ Բնական է, ոչ միշտ կան թեմաներ, կան հանդիպումներ, կան այսպես հայտարություններ, որոնք պետք է լինեն հրապարակային, բայց կա բազմաթիվ այլ աշխատանք, որը չպետք է, կարծում եմ, հատկապես հիմա չպետք է լինի հրապարակային, որովհետև միմյան խանգարելու է։ Դրա համար տակտիկական, այսպես մարտավարական նման փոփոխությունները մենք մցրել ենք մեր աշխատանքի մեջ, PR-ից, այսպես նկարվելուց, սոցիալական ցանցերում տեղադրելուց,
Այո, կրկնում եմ, կան տեղեկատվություն, որ պետք է տեղադրենք, պարտավորենք, բայց կան նաև տեղեկատվություն, որը պարտավորենք չտեղադրենք. Եվ այս տրամաբանությանը խստորեն հետևում ենք. Բոլորը, ոչ միայն ես որպես նախարար, այլ նաև մեր ստորաբաժանումների ղեկավարները, ներկայացուցիչները, ղեկավար կազմը եւ առհասարակ մեր եւ ներկայացուցիչները եւ բոլորն ենք, ովքեր զբաղվում են արտաքին քաղաքականությամբ. Հիմա ունենք մի իրավիճակ, երբ Ստեփանակերտից 10 կիլոմետր հեռավորության վրա արդեն ադրբեջանցիներն են կանգնած Շուշիում, արդեն կարծես թե նրանց գնալ գալը սովորական երևույթ է դարձել, ընդհանրապես միջնաժամկետ կամ երկարաժամկետ հեռանկարում ինչպես եք պատկերացնում Ադրբեջանի հետ հարաբերությունները, ադրբեջանցիների հետ հարաբերությունները, համակեցությունը, խաղաղարարությունը, արդյոք հնարավոր է ի վերջո, որ երկու ժողովուրդները կարողանան հաշտվել? Ես ասեմ, մենք իհարկե կապրենք կողք կողքի, բայց ոչ միասին, այսինքն ամեն մեկս կապրի, պետք է ապրենք որպես հարևաններ, որպեսի դառնանք, այսպես գոնե այդ գոնե այսպես չլինենք թշնամիներ, ժամանակ է պետք, բայց այն, որ դատապարտված ենք այսպես որպես հարևաններ ապրենք, սա միանշանակ է։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, հիմա սարսափելի վիճակ է, եւ ինչ տեսակետից, որ Ադրբեջանում այդ ռազմատենչ ռետորաբանությունը էլ ավելի է ուժեղացել, հասկանում եք, նախագահ Ալիևի կողմից ինչպիսի հայտարություններ, ինչպիսի կեցվածք, եւ ոչ միայն իր, բոլոր պետական կառույցներին, եւ այլ, հասկանում եք, այդ իրենք կրկնում են, իրենք մտածում են, որ իրենք են մեզ հաղթել, թեպետ ես բազմաթիվ անգամ ասել եմ, մենք չենք պարտվել ոչ Ադրբեջանին, ոչ Թուրքիային, ոչ Արաբեկիշներին, մենք ինքներս մեզ ենք պարտվել, թեպետ պայքարել ենք Ադրբեջանի, Թուրքիայի եւ Արաբեկիշների դեմ, սա հեշտ առաջադրանք չէ, 44 օր պատերազմել ՆԱՏՕ-ի անդամ երկրի, որի բնակչությունը 85 միլիոն է, որ ունի երկրորդ մեծությամբ ՆԱՏՕ-ի բանակը, 10 միլիոնանոց Ադրբեջանի եւ հազարավոր Արաբեկիշների, Ադրբեջանի կորուստները, իրենք ճիշտ է, չեն հրապարակում, բայց 10-ից 12 հազար մարդ է, այսինքն մեր տղաները կռվել են իսկապես որպես հայրենիքի իսկական պաշտպաններ, առյուծներ, դրա համար Ադրբեջանում այլ ընկալում է, իսկ սա խթանում է այսպես այդ ագրեսիան, դժվար է լինելու իհարկե նույն ադրբեջանական ժողովրդի հասարակության համար դուրս գալ այդ էֆորիայից, բայց իհարկե այդ էֆորիան նաև բերելու է կատաստրոֆա իրենց համար, ուշ թե շուտ։ Հիմա սա այլ խնդիր է, մենք պետք է ապաքինվենք, ափսոս իհարկե այդ անդառնալի կորուստները, ամենամեծ կորուստները, մնացածը կարելի է վերականգնել ճիշտ աշխատանքի, իհարկե ես երբ որ ասում եմ կարելի է, սա իհարկե ցանկություն է եւ ինչ-որ իդեալական պատկեր է, չնայած մենք լավատես ենք, բայց իրականություն այն է, որ կարելի է, ուղղակի այդ մատաղ կյանքերն են անդառնալի, սերունդներ, որոնք մաղվել են 2001-2002 թվականի ծնվածները, սա խայտ սարսափելի, այսպես խայտառակ, ինչ ասեմ, մեզ համար կորուստ է, սարսափելի կորուստ է, եւ ամեն անգամ փաստորեն այցելելով եւ հուշահամալիր եւ Եռաբլուր, տեսնելով այդ ամենը, բոլորս այսպես սեփական կարծես թե մենք ինքներս ենք, եւ երբեմն գիտեք ամաչում ես, որ ողջ ես մնացել Արցախում, մասնավորապես Ստեփանակերտում կյանքը բավական ակտիվ է, բավական շատ մարդ է վերադարձել, ապրում է գրեթե այն բնակչությունը, որ ապրել է այս տարածքի վրա, հայկական կողմին Արցախին մնացած տարածքի վրա, այսօր այստեղ է, միգուցե եւ ավելի, այս մարդիկ լավատեսության հիմքեր ունեն, պետք է ունենան, եւ որոնք են այդ լավատեսության հիմքերը?
Լավատեսության հիմքեր ունեն, իհարկե, առանց լավատեսություն հնարավոր չէ այստեղ ապրել։ Բայց որպեսզի լավատեսությունը երբեք չպակասի, պետք է նաև ճիշտ աշխատանք վարվի։ Որովհետև լավատեսությունը դա կապված է իհարկե հավատքի հետ, դա կապված է այսպես նվիրվածության հետ, բայց եթե սխալ աշխատանք տարվեց, երկու կողմերում էլ թերանալու ենք, հավատքն էլ է թուլանալու, լավատեսությունն էլ կարող է ընդհանրապես վերանալ։ Դրա համար ամեն ինչ կախված է մեր աշխատանքից։ Հիմքը կա, մարդիկ իսկապես այսպես պատրաստակամ են շարունակել ուրեմն մաքարումը, այսինքն այս պետությունը, այս մեր երկրի, մեր Սուրբ Հողի այս կտորը գոնե պահել և պաշտպանել և զարգացնել։ Պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դա տեղի ունենա։ Շնորհակալություն, պարոն նախարար, հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնեմ, զրուցում էի Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հետ։ Մնացեք Civilnet-ի հետ։ Thank you.